Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Պարտադիր այդ բանը անում եք, այն տանջու բատմանը, որ ասել էի, այդ եք անում, ուստեղ կոնք հաուզում է, շարժումը կոնք հաուզում, էս եք անում, վերջում էս կանենք մի հատ, ու աչից է ասե, թե ձախից, այս թույն շարժում է։ Զարա, Զարջան, մենք մինչև հիմա շատ լավ պարեր ենք պարել, էս ինչ էր։ Էդ էլ շնորհակալություն է, հա ձեզ։ Ուզում եք լավ պարեիք, գնայիք բարի փորձի։ Ես է շաբաթ չէի կարա գնայի բարի փորձի, հոգսս շատ մեծ է, մի մոռացեք ես 5 երեխա եմ պահում։ Արա այդ մի չափազանցրու, հա, դու 4 երեխա ունես։ Վայ կներեք, 2 տարի առաջ ընկավ ոնց որ ժամանակի մեջ, բայց ամեն դեպքում 4 երեխա պահելն էլ է շատ մեծ հոգս, Տոմա, ձենը տակ տեղից է գալիս։ Էլի չափազանցնում ես, դու ընդհանրապես ինձանից 4 երեխա ավել ունես։ Մի րոպե, լավ, Անահիտինը պարզա, դու ինչի չէիր եկել բարի փորձի, Տոմա։ Ինչի որ ես 4 երեխա չունեմ, իրավունք չունեմ 4 օրով գնամ Ղարաբաղ։ 6 օրով գնա Ղարաբաղ։ Բայց հիմա բարի ժամը որ եկավ, ինչ ես ասելու։ Ասելու ես այդ բարագյուդը չիմ կարեմ չիմ օզում չիմ։ Հա նախշում բաջի։ Հա, հատետի։ Դու ինչ ես ծիծաղում, Մաշա, ինչի չես գնացել բարի փորձի։ Գիտեք, տենց բանը եղել մի հատ ընկերուհի ունեմ, շատ խեղճ աղջիկ է։ Ее обидели, короче. Да ես գնացի Ռազբուրգի իհարկե։ Քոնն էլ ապարս։ Սոնա, դու ինչ կասես։ Երեխեք, այդ խեղճ աղջիկը ես եմ ու պատճառով Մաշան Ռազբուրգի մեջ է։ Մնաց մեր սիրելի Լիլին։ Լիլի ջան, արտահայտվի, ինչի չես գնում բարի փորձի։ Կլինի ես մի ժամից պատասխանեմ։ Ինչի։ Դե չկարողացա հարմար կրուտիտ մտածեմ։ Սկզբից մտածում էի ասեմ տատիկս ա մահացել, հետո դե ասեցի կարող ա իմանաք էլի որ վաղուց ա մահացել։ Մենք չգիտեինք։ Չգիտեիք։ Դե ուրեմն տատիկս ա մահացել։ Շատ համոզիչ կրուտիտ էր։ Հոյակապ կրուտիտ էր։ Լիլի ջան, բայց այս կրուտիտը պարուսույց Սոնա Եսայանի մոտ չի անցնի։ Երեխեք, եկեք մի բան մտածենք։ Տակ, լավ, մի րոպե։ Որ գա, դուք ոչ մի բան մի խոսեք, թողեք ին վրա, ես կխոսեմ։ Բարև ձեզ աղջիկներ։ Բարև։ Գիտեք չէ, որ 2 րոպեից մեր պարն է։ Да, знаем։ Բա որ ոչ մի պարերի փորձի չեք եկել։ Հիմա ինչ եք պարելու, երեխեք։ Ինչ եք չռված վրեց նայում։ Մարդային էլ ես հարց է տալիս, պատասխանեք, ինչ եք պարելու։ Զառա։ Ինչ Զառա։ Ոչ մեկը բարի փորձի չի գնում Զառա, պատասխանատվություն չունեք Զառա, ամեն մեկը ձեր կարևոր գործերով եք զբաղված Զառա։ Զառան գլուխը վարքարին տա, ինչ պատասխան գտնի, ինչի չեք գնացել բարի փորձի։ Սոնա, ուղղակի մեր բոլորի տատիկները անխտիր մահացել են։ Լուրջ Լիլի ջան, լավա չասեցիր, բոլորս լիֆտի մեջ ենք մնացել։ Մենք չենք կարա լիֆտի մեջ մնանք, որովհետև ես գիտեմ, որ քո ստուդիան առաջին հարկում է, իմ ուղեղը այդքան աշխատում է, ես այդքանը ֆայմում եմ։ Լավ, իսկ հիմա լուրջ երեխեք, ինչ ենք անելու։ Սոնա ջան, դու մի անհանգստացի, մենք մի հատ շիկարնի դենս ենք մտածել, մի կողմ կանգնի նայտես ինչ ենք անում։ Իմ թիմ պատրաստեք, մի հատ այն որ ասում, աչից, անպայման։
Սրտային հնավառության հեղինակը, թող մի քայլ առաջ գա։ Բազարաչկա, կյանքը բումերանգա։ Հետիքի, հատետի բրատ։ Պաստորեն դու ես, Զարա ջան։ Ես այս պարը գնահատում եմ 5։ Տեսակ, սաղ այս էր, որ չէի կուզում անենք։ 100 բալանոց համակարգում։ Ավելի լավ կլինի, ամեն մեկը զբաղվի իր գործով։ Շատ ճիշտ է ասում Սոնան, ամեն մեկը պիտի զբաղվի իր գործով։ Զարա ջան, իսկ քո գործն է, կանգնես պաձեզդի դիմաց ու գնաց ուղեկիի հետևից ֆշշացնես։ Շատ լավ է, որ հիշեցիք։ Ուրեմն այդ դեպքում քո գործն էլ այն է, որ հիմիկվանից սկսես կտակ գրել Լուիզ ջան։ Ակտիվ ես, միս նախանձ 2019։ Հերիք չի հաղորդումը պրավալ եք տալիս, մի հատ ձեզ լավ եք զգում։ Լուիզա, մենք հաղորդումը պրավալ չենք տալիս։ Մենք հեսա դուրս կգանք բեմ ու իսպանիատ կանենք։ Մաշա ջան, դուք նույնիսկ փորձերին գալը կներես արտահայտությանդ համար իսպանիատ չեք կարողանում անեք։ Որը ոնց եք անելու։ Սոնա ջան, մենք շատ լավ կպարենք, դու մի անհանգստացի։ Երեխեք, ախր ոնց եք պարելու, եթե ոչ մի պարի փորձի չեք եկել։ Ախր ես շատ սիրում պարեմ բեմադրել։ Բեմի վրա պետքա լինի բոքսի ռինգ, որտեղ պետքա լինի պարային բաթլ, ու դուք ոչ մի փորձի չեք եկել։ Հիմա ձեր տեղնով է պարելու Արտուր Աբրահամը։ Ադես ցախավելներից ինչ ես ուզում, Սոնա ջան։ Ով է ցախավելներից խոսում։ Մի մարդ ով ցախավելով գալիս է գործի գնում է տուն։ Էլի վիճում եք աղջիկներ, չեք հոգնել, չի կարելի, մի քիչ մեզանից տղաներիցս օրինակ էլի վերցրեք, մենք ոնց եք ապրում, հաշտ, համերաշ։ Հորա զիրո յան, ես դու ես բոտասը ստաշե ապ է դիվանի տակ։ Եավ Նավ չես եք տաղա։ Այդ տաղ է դու ես եք տաղա։ Ախ, կարին ես տեսան գնես ասնում գան է տաղա։ Նու համարյա, համարուկները չի աշխած, լավ ժողով, գնացեք պատրաստելու, ժամանակ չկա, գնացեք։ Զույմովիչկը մայա, մենք հիմա դուրս են գալիս բեմ, ու տենում ես ոնց ենք մենք պարը իսպանիա տանում, տենց որ կհանդիպենք ռինգում։ Բրավո, ինչպես միշտ կրեատիվ Սոնա Եսայան դեն ստուդիո, King Արտուր Աբրահամ և մեր Women's Club-ի քույնները, ձեր ծափարությունները։ Շնորհակալություն բոլորին։ Իդեպ Սոնա Եսայան դեն ստուդիոյում սկսվել է արդեն ընդունելություն սկսած 4 տարեկանից, մանրամասների համար կարող եք այցելել Սոնա Եսայան դեն ստուդիոյի Facebook-յան և Instagram-յան էջ։
Բարի երեկո, բարի գալուց Women's Club։ Այսօր փետրվարի 16-ն է, մենք հայերս նշում ենք Սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնը, ինչի կապակցությամբ շնորհավորում ենք բոլոր սիրահարներին։ Եվ իհարկե ցանկանում ենք ամուր սեր, եղեք երջանիկ, առողջ եւ անհոգ։ Իսկ մեր հաջորդ էջը արդեն բոլորի կողմից շատ սիրված էջ է։ 11 վայրկյան առաջ, ինչպես ասում են, բեմը արտակում են Գրիգը, Պոնչը, դիմավորեք։ Բարի երեկո, Women's Club, բարի երեկո, բարի երեկո։ Բարի երեկո ամենաուժեղ ակումբի, ամենաուժեղ հանդիսատես, մի անգամ էլ բարձր ծափար ենք բոլորս մեզ։ Մենք ներկայացնում ենք իրավիճակներ, որից հետո ներկայացնում ենք, թե ինչ են տեղի ունեցել այդ իրավիճակներից 11 վայրկյան առաջ եւ բնականաբար էլ ինչ Women's Club առանց գեղեցիկ սերի ներկայացուց չի։ Դրա համար դու մի պրիատնի ես, շատ գեղեցիկ։ Անկա ես էլ ունեմ, էլի։ Բաներ կան, դու էլ ունես։ Դրա համար ամենաբարձր ծափարություններով այստեղ ենք հրավիրում Սոնային։ Լավ, մի հատ հավաք։ Էրիկա, Սոնա։ Լավ։ 11 վայրկյաններ, առաջին 11 վայրկյանը, պրաշում։ Առաջին 11 վայրկյանը տանը։ Արա գժի տեղեք դրե արա։ Աղբարաշենից հել է ասել եմ մասիվ արա թողեք գործ անեմ արա։ Իմ աղբար կներես։ Երա։ Աղբարաշենից հել է ասել եմ ստե թողեք գործ անեմ աղբեր։ Աղբարաշենից աղբեր ասել եմ ստե աղբեր թողեք գործ անեմ աղբեր արա։ Բայց Վանիկս բացարձակ մեղավ։ Ոչ մեղավոր չի Վանիկիդ պատճառով որ գործ չեմ կամեմ թողեք գործ անեմ աղբեր արա։ Սպանիկ թողիր աղբեր։ Սպանիկ թողեք աղբեր։ Սպանիկ թողեք աղբեր։ Կոֆե։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Կնիկ աշկը սարում եմ արդա գալու։ Երա սպանիկ թողիկ արա գործ եմ անեմ աղբարաշեն։ Շարունակվում են 11 վայրկյանները, հաջորդ 11 վայրկյանը։ Խես ուշանում։ Լիֆտի մեջ էի մնացել։ Ձեր ես առնում։ Խես ուշանում։ Տատիկս էլ մահացել։ Որա ձեր։ Խես ուշանում։ Ուրեմն պայուսակս էի մոռացել, գնացի հետ որ վերցնեմ պայուսակս էլի։ Գլուխդ մոռանալ։ Այ 11 վայրկյան առաջ։ Արա այս պապս ես ինչ վատ արա, այս շտապօգնությունն ինչ եղավ արա։ Խես ուշանում։ Լիֆտի մեջ։ Արա ներա արա։ Ներա արա։ Հաջորդ 11 վայրկյանը փողոցում։ Արի հանեմ։ Հանեմ աշկը։ Ախպերը սխալ հասկացար։ Հանեմ եմ աշկը։ Ախպեր սխալ ես հասկացել։ Դու արա ես սխալ եմ հասկացել։ Արա սխալ ես հասկացել, ախպեր սխալ ես հասկացել։ 11 վայրկյան առաջ։ Երը տես լավ չի աշկս հանի։ Արի։ Ամուսինը եւ կինը ճանապարհում են տուն եկած հյուրին։ Վեգալ հետը տարելի ցավը տանը։ Լավ է։ Լավ դե վերցրա գիտես մեկը ամոզելու են, եսը վերգինես չենք թողում որ տնից մեկը գնա։ Այնքան կատարելի։ Մենք հյուրասեր մարդիկ ենք, մնալիա թափել։ Մենակ հավատը դա ամոզել եմ, արա։ Լավ, արա։ Լավ։ 11 վայրկյան առաջ։ Գուգ ջան։ Վերգինե ջան։ Այ Սամո ջան, հաճ։ Լավ է։ Սամ ջան, քանի չես գնացել, տունը լիքը զիբիլ կա էլի, մի հատ տամ տամ։
Եվ այսպես, ասա։ Եվ այսպես, մյուս 11 վարկյանը։ Արա գժվել ես ինչ ես անում։ Երես գուշացել էի ախպերը։ Երես գուշացել ոնեց կմես։ Արա ես բարար հատնարած գուշացեցի ախպեր, զգուշացել եմ ախպեր արա։ Արա գուշացես կմես։ Արա թքել զգուշացել եմ ախպեր, նրանց արա բեսամ զգուշացել եմ, ես ախպեր զգուշացել եմ, իմ սիրտը հանգիստա զգուշացել եմ։ Արա թքել եմ։ Ախպեր թքել եմ ախպեր արա։ Զգուշացել եմ ախպեր։ Զգուշացել եմ ախպեր։ Զգուշացել եմ։ Հա։ Եվ всё։ 11 վարկյան առաջ։ Մեկ եք շոսինգ մեծ դինը 10 բարը բացում որ տեսա թքում եմ։ Զգուշացել եմ։ Իա լավն է ախպեր։ Արա ամեն դեպքում զգուշությունը լավ բան է։ Հա, ախպեր։ Լավն է ախպեր։ Եվ այսպես, մյուս 11 վարկյանը պատկերացնենք իրավիճակ Արտուր Աբրահամի հետ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, Okay. Կներես։ Տասնմեկ վարկյան առաջ։ Արտուր ժամը 9 արդեն արթնացի, Արտուր ամեն անգամ նույն պատմությունը նույն ձև պիտի պատմացնեմ։ 1, 2, 3, 4, 5, 6 Եվ այսպես մյուս 11 վարկյանը։ Դու անասուն ես, վեգալ զղտկվի։ Կարող է ուտես հետս։ Արա, ախ որպես զղտկվի, քոպես ոչխար ես իմ սաղ կյանքում չեմ տեսել։ Վեկալ զղտկվի։ Բայց սյուժետի Զղտկվի, քոպես տավար չեմ տեսել, կեր արա, կեր։ Ան լապա։ Լավ է արա ոչխարը։ 11 վարկյան առաջ։ Բարև, ես ամենակարող ջինն եմ և կարող եմ անել քո 3 ցանկությունները։ Դուրը մի հատ քյաբաբ, երկրորդը սոխով, երրորդը ճկու։ Դու անասուն ես, վեգալ զղտկվի։ Զղտկվի արա։ Մյուս 11 վարկյանը։ Պամիդորը բերել ես։ Նոտ գնաս տենց։ Ոնց չես բերել։ Գնաս տես դրա ժամանակը չի։ Չես բերել պամիդորը, բա ոնց եմ ճաշը սարքել առանց պամիդոր։ Բայց ես չեմ հասկանում, դու գնում ես խանութ գները նայում ես ու չես առնում։ Ժամանակը չգնաս։ Դու գիտես մենակ դու ես զբաղված, ես չեմ հասկանում, հիմա ո՞նց ճաշը սարքեմ առանց պամիդոր։ Հենց հիմա ինչի պամիդոր, հենց հիմա ինչի պամիդոր, առանց ինչի պամիդոր։ Լսի առանց պամիդոր, ո՞նց է ճաշը, չես հասկանում, դու ես ասում որ առանց պամիդոր չես սիրում, ինչի պամիդոր։ Շուտ արա, ինչի պամիդոր։ 11 վարկյան առաջ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Նիկոլ, պամիդոր արա։ Են վաղտով կարս ես բանան է, հարա։ Կարող է չնած հիմալ չեն կարա։ Մյուս 11 վարկյանը։ Երկու ընկերների խոսակցություն։ Գժվել ես սմբո։ Ինչա Գուգո արա, ճիշտ ասելու մեջ ինչ վատ բան կա որ։ Արա էդ ինչ ճիշտ է որ ասում ես, գժվել ես։ Բա յանի ճիշտ ասելը շանտղություն է Գուգո արա։ Սաղ մայլեն գիտի որ ես ճիշտը խոսացող տղա եմ Գուգո, ճիշտն է ասում եմ։ Ես էլ տենց գիտեի, բայց ես ինչեր ես խոսում սմբո։ Ճիշտ եմ ասում ախպեր։ Արա սմբո թարգի էլի։ Արա ինչ ճշտի մեջ դու վատ բան ես տենում։ Ճշտի մեջ լիքը լավ բան եմ տենում, բայց թարգի։ Ես ճիշտն եմ ասի ամենայն դեպքում։ Չի դրա։ Ճիշտ է։ 11 վարկյան առաջ։
Գուգո ջան, Աջան Սմբո ջան։ դու գիտես, որ ես ճիշտ ասող տղա եմ, ցավը տանեմ։ Մի հատ էս դրա համար վարդը վեգալ։ Վալենտինը շնորհավոր, Գուգո ջան, ես քեզ սիրում եմ։ Կարա քեզն ես։ Ուղակի։ Այո։ Ուղակի 11 վարկյան։ Ես գնամ էլի ախպերս, գնամ։ Արա ձերով բարև եմ տալիս, ձերով բարև չես տալի։ Ախպեր բարևեցի հիմա ես։ Բարևեցի որ նրա այս հայաթումը տես մեկը չկա, որ ինձ ձերով բարև չտա։ Գևոր ջան, հիմա բարևեցի այդ ցավը տանեմ, բարևեցի գնացի ախպերը։ Ախպերս, բայց ասի բարի օր ցավը տանեմ, անցա ես ախպերս։ Բայց բարբերություն է, բարի օրը ամեն։ Բարի օր ախպեր արա, բարի օր ախպեր արա։ Այդտես իմ ախպեր, այդտես ցավը տանեմ, ուտեմ քեզ, այդտես իմ ախպեր։ Լավ։ 11 վարկյան առաջ։ Բարի օր Գև ջան, բարի օր ախպեր։ Շնորհակալություն, այս անգամվա աննորմալության չափաբաժինը այսքանն էր, բեմում էին Պոնչը, Գրիգը և Սոնա Մաթևոսյանը։ Հիմա պետքա ծափարություններից դալիճը թնդա։ King Arthur Abraham Women's Club-ում բարձր ծափարենք։ Բարի գալուց Հայաստան։ Ոնց ես Արթուր ջան, մենք գիտենք, որ դու քո կարիերան հաստատ չես թարգել եւ ձեռնոցներդ մեխից չես կախել, այդ ամենի մասին սկսիր, հետո շարունակենք։ Չէ, արդեն իսկ մնացել է 1-2 մենամարտ ոչ ավելին, իմ մենեջերը ցանկանում է, որ ես մեկ մենամարտ անցկացնեմ, մեկ լավ հակառակորդ կա Ֆելիքս Շտուրմանովն նրա հետ, բայց երկար մենամարտներ էլ չեն լինի, որովհետեւ արդեն ժամանակն է կարիերան վերջացնելու։ Իհարկե ցավալի է դա, որովհետև մեզ եւ անքուն գիշերները ապարգևել եւ ֆանտաստիկ զգացումներ, այս ծափարությունները Արթուր ջան։ Միանշանակ։ Այդ ադրենալինի քանակը գիշերվա 4-ին, 5-ին, դա լեգենդար մարզիկ, արդեն լեգենդ դարձած, ով էս պահին մեզ մոտ է մեր տաղավարում է իհարկե շատ հաճելի Արթուր ջան, բայց եթե փորձենք խոսել կարիերան ավարտելու հետ կապված, ոնց է սպորտը, որ ասում են թարգում են, ոնց են թարգում սպորտը։ Դե կարելի ասել լավ սպորտսմենի համար սպորտը թարգելը դա շատ մեծ ցավ է, որովհետև մենք դա անում ենք հոգով եւ սրտով։ Ոչ մի բան ավելի շատ հաճույք չի տալիս, ինչքան սպորտը, որովհետև երբ տանջվում ես, չաչավում ես, քրտնում ես, հետո հասնում ես քո ուզած արդյունքին, դա մեծ ուրախություն է, դա չես կարող փողով գնել, դա պետք է միայն քրտինքով եւ սպորտով հաստատել, բայց մի գալիս է ժամանակ, որ բոլորն էլ պետք է հեռանան սպորտից, ամբողջ կյանքը չես կարող դրանով զբաղվել։ Իսկ վատ սպորտսմենները ոնց են թարգում, շուշա կանֆետով սկզբում։ Շուշա կանֆետ են ուտում։ Դրա պետք է վատրին հարցնեք, այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Այստեղ չեն է, ախր։ Շուշա կանֆետ են ուտում, հետո մի հատ մի քանի տարի հետո սես պատահական կպնում են ու գնաց։ Էլի ասում ազիվ թարգել է, էլի սկսավ այդ ամենը։ Չէ, Արթուր ջան, քո հարվածի ուժի միջին կշիռը ինչքան է։ 420 կիլոգրամ մենք դա չափել ենք կոմպյուտերի վրա եւ այնտեղ 420 կիլոգրամ մեկ հարվածը։ Այո, դա ոնց որ մեքենան 60-ից 70 արագության տակ հարվածի։ Այսինքն ում խփել ես, կարա ասի ինգել է ավտոյի տակ։ Եթե ճիշտ ես խփում, համարյա թե այո։ Լավ, իսկ որ sense հասարակ պոնչ ես անում դրա։ Չէ, ես ձեր չաղոյին պոնչ արեցի, ոչ մի բան չէր ախ։ Դրանից եկավ այդ հարցը։ Արթուր ջան, ես որ խնդրեմ քեզ, կարող ես բեմ բարձրանալ, որովհետև ես մի հետաքրքիր բան եմ մտածել, որ ասում էի Չարենցին նկարումից առաջ, ուզում եմ ուղղակի իմ հեռախոսով մի քանի վայրկյան լայվ մտնենք իրար հետ։ Կարող ենք անել։ Ձեր ծափարությունները ներկա Արթուր Աբրահամ։ Պահում ենք այսպես, ահա։ Հա, Չարենցն է կարողա։ Իհարկե Արթուր ջան, որ դու էլ երևաս։ Արա ստոպի։
Ասում էր վաղուրդ է։ Գրեց ինին թողմախ, լնայ է, ուշադիր նայ։ Ջնջեց Instagram-ը։ Մի խոսքով վաղը ժամը 9-ին թողմախ քեզ ենք սպասում, Ստյոպիկ ջան։ Վաղը 9-ին։ Արտուր ջան, ես կարող եմ չգամ։ Որ գնաց թողմախ ընդ տարբեր տենց էլի կլինեն, ագին տարբեր բազարներ կլինեն, ով մենակ է ու կյաժը Ստյոպիկն է։ Ես ու Չարենցի իրար կգնեմ։ Ես հաստատ եկով եմ։ Հա, դե որ մինչև այդ չեր գալի, բայց որ ասում է արի գնանք։ Հիմա ձեզ բաներ ախտանան տոքին։ Արտուր ջան, քեզ շատ շնորհակալություն, որ դու այդքան մեզ հրաշալի օրեր ես պարգևել, հրաշալի զգացումներ ես պարգևել, Արտուր ջան, մի ցավացնում ես։ Արտուր ջան, քեզ շնորհակալություն, եւս մեկ անգամ բարձր ծափարություններ, ցավացնում ես Արտուր։ Սպասում ենք այդ երկու մենամարտերի հաղթանակին մեր ծափարություններով։ Հաջալերում ենք, ողջևորում ենք մեր քինգին։ Մենք ուզում ենք այդ հաղթանակների սկիզբը հենց Women's Club-ում դրվել։ Շնորհակալություն Արտուր ջան։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Երեքշաբթի առաջին օրը Սուրբ Վալենտինի տոնն էր, այսօր Սուրբ Սարգսինը եւ իհարկե այդ կապակցության բոլոր սիրահարները միմյանց նվերներ են մատուցել։ Եվ ես որպես կին կարող եմ ասել, որ միշտ չէ, որ սպասումները համընկնում են իրականության հետ։ Մեր հաջորդ տեսաէջը հենց դրա մասին է։ Ուշադրությունը էկրանին։ My Valentine Կյանքս Վալենտինը շնորհավոր դուխին քեզ նվեր
My Valentine. Women's Club-ը շարունակում է իր աշխատանքը ձեր բարդ ծափարությունների ներքո։ Շնորհակալություն շատ։ Խնդիր կա կուլիսներում կարճան։ Կրկին խնդիր կա, ուրեմն Լիլին մորտո։ Եվ Լիլին ընկերոջ հետ գրկված նստած է, տենց չենք կարող շարունակենք։ Բայց ինչ կա դրա մեջ Լիլին իր ընկերոջ հետ գրկված նստած է։ Չէ, Տոմայի ընկերոջ հետ գրկված նստած է։ Հասկացա։ Չենք կարող շարունակենք, դրա համար ես առաջարկում եմ, որ գցես խալաստոյի վրա մի քիչ տենց գնաս։ Ջորի եմ 06 եմ ինչ եմ ռուսականից եմ խալաստոյի վրա։ Մի բան։ Ես ջորի կլնեմ, լավ, արի իրար հետ անենք։ Okay, լավ, ես էլ 03-ը կգնեմ։ Աշխարհի ամենատարօրինակ հարցը դալիճին, գցենք խալաստոյի վրա գնանք ժողովուրդ։ Գնացինք։ Հիմա այս սեղանը չփենք։ Խնդրում ներկայացեք։ Իմ անունը Արամ է, Սիմոնյան։ Արամ։ AV Ավտոդոկ ընկերության ղեկավարն եմ։ Ավտոդոկ։ Այո։ AV Ավտոդոկ։ Եվ ինչով է զբաղվում ձեր ընկերությունը, բացի Women's Club գալուց, պատահական անսպասելի։ Միայն ու միայն շարժական ծառայություններ։ Մեքենաների համար հիմնականում։ Ճիշտ անլայնվել ենք ժամանակի հետ եւ մեքենաներից բացի Արամ ջան, ինչ ես տենց տխուր։ Լավ, ուրիշ տեղ ես ում աշխատես։ Անգիստ Արամ ջան, շարժական ավտոծառայություններ եք։ Հիմա նույնը պոզիտիվ ուրախ, մի հատ ներկայացրու։ Շարժական ավտոծառայություններ, այսպես համադա։ Շարժական ավտոծառայություններ ենք մատուցում։ Ահա։ Ինչ է դա, ասել է թե շարժական քիմմաքրում, ավտոլվացում, վուլկանացում եւ ավտոքարշակ։ Այսինքն ես կամ սեն զանգեմ, ասեմ եկեք իմ անվադողը փոխեք։ Ոչ միայն կարող եք զանգել, կարող եք հավելվածի միջոցով պատվիրել։ Բայց մատով եմ, սենց որ զանգեմ։ Հավելված, այսինքն application։ Հայերեն application։ Ավելի հայերեն, բան, приложение։ Հասկացա։ Վստահ եմ դալիճում կան բազմաթիվ ավտոմեքենա վարողներ եւ բացատրի ասենք բանը հայերեն ասած պագրիշկեն փչացավ կարա զանգի ասի ախպեր փչացել է եկեք փոխեք ճիշտ է Մենք ճիշտ հասկացանք, չէ՞, իմաստը է դա, չէ՞։ Այո, իհարկե։ Ենթադրենք Չարենցավանից դուրս եկա, փչացավ ավտոս, զանգեցի։ Չկա, 24 ժամ հասանելի ենք եւ 24 ժամից եք գալու։ Ոչ, 24 ժամ հասանելի ենք եւ ամբողջ Հայաստանի տարածքում մեր ծառայությունները։ Իսկ ինչքան հեռավորության վրա կարանք պատվիրենք մեքենա։ Որտեղ կցանկանաք։ Ասենք Մեղրիից պատվիրենք։ Խնդիր չկա, կմոտենանք։ Եվ ինչ կարժեն է դա։ Ծառայությունը կլինի ձեր համար անվճար, եթե Մեղրի պատվիրեք։ Ձեր համար։ Մեր համար չէ, դե ծանոթ, որտեղ կարող պատկաստանից ավելի էժան նստի Մեղրի կանչելը։ 130 կիլոմետր եւ ավելի ծառայությունը անվճար է, միայն վճարվում են կիլոմետրի համար։ Այսինքն եթե 130 կիլոմետր Երևանից հեռու եմ, անվճար է ծառայությունը։ Իսկ Երևանում մոտենալը անվճար է։ Մոտավորապես Վանաձոր, դետես։ Քանանք գնանք 131 կիլոմետրին Հայավարի գտնենք ձևը կանենք։ Պատրաստ բան, ինչ ասեն։ Քիմ մակրումով բանով, սենց լավ հավեսով լուծենք։ Մենք պատրաստ ենք միշտ։ Իսկ քիմ մակրումը ինչպես եք կատարում, Արամ ջան։ Քիմ մակրումը կատարում ենք ինչ տարբերակներով։ Թաց քիմ մակրումը եւ գոլոշիով քիմ մակրում, բարձրագույն տեխնիկայով, բարձրագույն նյութերով, այո։ Գալիս եք կողքը լողանում եք գոլոշիալն։ Ծափար են, որովհետև շատ պետքական կարծում եմ։ Երևույթ ամերիկյանքում, Արամ ջան, մի հատ ճշտում։ Ասեցիր անվադողերը փոխում եք, երբ որ զանգում եք։ Ինչքան ժամանակում եք փոխում։ Ռեկորդային ունեցել ենք 18 րոպե 38 վայրկյան, բայց հիմնականում տևում է 30-ից 40 րոպե։ 40 րոպե։ Արագ է։ Արագ է։ Մի հատ կարանք ուշադրությունը դարձնենք այս էկրանին, մի պահ։ Ճիշտ ասած Շումախերի հետ այս վերջերս են գրազ եկել։ 15
վարկանում մի անիվը փոխել է։ Ով է 15 վարկյանում փոխել։ Ով է գրազեկ։ Ունենք մականունը Շումախեր է։ Մի վարկյան, եկեք տարբերենք, Շումախերը չէր փոխում, ինքը քշում էր։ Չէ, Շումախերը են գրազեկը։ Ծափարություններ, Արամ ջան, քեզ շատ շնորհակալություն եւս մեկ անգամ AB Autodoc, ընկերություն շարժական ամեն տեսակի Նման ծառայություններ մեզ պետք են, որովհետև յուրաքանչյուր sense բան մեզ մոտեցնում է ավելի ցիվիլ աշխարհին, հա։ Ես Յակուբովիչի բերերից եմ։ Կարող ենք հանգիստ լինել, որ ցանկացած պահին կարող ենք ճանապարհին չմնալ, լինի ձյուն, անձրև, թե արև, չէ, Արամ ջան։ Սա ինչ է, Արամ ջան, խնդրեմ ներկայացրա։ Սա նվերքարտ է, 100% զեղչի քարտ ցանկացած ծառայության համար։ Այ էսա։ Եվս մեկ անգամ ծափարենք Autodoc ընկերությանը մեր բարձր ծափարությունները Արամ ջան Autodoc շնորհակալություն Իսկ ձեզ հետ խալաստոյի վրա գցած գնում էին շատ երկար եղավ այս անգամ Չարենցը եւ Գրիգը ձեր ծափարությունները Մեր հաջորդ համարը բռնցքամարտի մասին է, իսկ ինչպես գիտենք, բռնցքամարտը իսկական տղամարդկանց մարզաձև է, ինչի վառապացույցը դահլիճում նստած է։ Եվս մեկ անգամ բուն ծափարենք մեր աշխարհարարչակ Արտուր Աբրահամին։ Եվ չնայած այդ ամենին կանայք նույնպես ունեն իրենց ակտիվ մասնակցությունը այդ մարզաձևի մեջ, ինչի վառապացույցն է մեր հաջորդ համարը։ Դիմավորեք։ And then let your head above ground, all I wanna do is ball, put my money over, get you, put my hustle. Տիկնայք և պարունայք, ladies and gentlemen. Այսօր այս ռինգում կկայանա Դարի մենամարտը, today. Ռինգի կարմիրանկյունում է WBO-ով արկածից ընդհանրապես անտեղյակ բռնցքամարտի գովասկացել է 23 մենամարտ, ունի 24 պարտություն, որից 25 նոկաուտով, 2 տարի ընդամենը 5 ատամով ապրող, անուղելի դալտոնիկ Orisia Carmina tonight. Oris Kumur Daltonchik Ringi Kapuita Gurume WBC Varkatsov Anasun Anskasele Tas Mena Mart Yot Mena April Evine Mena Mais Sematatse Instagram-ի բոլոր աղջիկների բլոկում հայտնված սաղին գրել էլի բոքսի արքա վերջում մի հատ է K ջոգինգ J նիկոտին մականունով սակո Всё Մեշկս բարախլի տանում ես քանի օր։ Ինչ արա։ You okay? Are you ready? Now, let's have a clean fight. Touch hands. Ախպեր ջան ոնց որ հայրն ասա էլ այդ ամենը։ Բռա հայր։ Լավ։ Ուրեմն գոտկատեղից ներքև խփել չկա, քֆուր տալ չկա, մարդ բերել չկա, բոյից հետո թողմախում դարչե տալ չկա, ինչ են հիմա չիլում ստեղ պրծնում է, պարզա։ Դասա հլենք էտ ամտուն էլ։ Օրը սարև արա։ Աշկերը թան։ Պատրաստ ես։ Պատրաստ ես։
Մի վարքյան, վերտնստի։ Davai։ Պատրաստեք։ Եվ սպասեք։ Վերդը կհաստի։ Գնաց առաջի ռաունդ։ Տղերք, առաջի ռաունդը պրծավ։ Խիմենակ ռաունդա է։ Տղեկ, լսեք, հիմա մոռանում ենք առաջի ռաունդը։ Մարդ ենք։ Տղա մարդ ենք։ Բա ինչ ենք։ Ամեն ինչ էլ կարա լինի, լավ։ Պատրաստ ես։ Պատրաստ ես։ Պատրաստ ենք, ասա դու պատրաստ լինես։ Ես կծիք եմ ինձ։ Գնաց երկրորդը։ Ապեր ծխել ունես։ Վերնեմ կեզ հետևի ջեբս ա վեգաների պերջակով եմ չեմ կարատամ։ Աղբեր ջամի ատել իմ համար կպցրայել է։ Նշվար արա, ռինգումով ա ծխնում։ Ահա, երկրորդ ռաունդ էլ վերջացավ։ Արա տրենեմ, տանձի կլնեմ, եթե դու ես ծտի համարը ճարես իմ համար, քո համար ես բոյը կրում եմ։ Արա ծտի համարը ճարեմ ինչ շատ վեջս ա դու կկրես ես բոյը թե չես կայի արա։ Էշ։ Մոտիկացանք էլ ես ընթացքում ինձ։ Դե սպասենք։ Սպասենք։ Աղբեր ասա երրորդ ռաունդ թոքա էլի։ Կարող է ուշ շան պետք է սպասենք, որ լավ տոտ չեն։ Մտքիցս թռել էր։ Երրորդ ռաունդ։ Բա ինչ անենք։ 3 րոպե ավայ սպասում ենք մի վարքյան գնում եմ գալիս է արա աղբեր մարդ է չենք դիմանում աղբեր։ Արիկ էլ գիտես ինչ արա, արի մի 3 ռաունդ իրար վրա ասա։ Սենք 4-ա, 5-ա, 6-ա, մենք եմ մի բան հասկանանք, ինչ ասիք Արա մարդ եք չենք դիմանում աղբեր։ Որը տարավ սրտով է։ Մերնեմ է սրտի տարա։ Դավայ, 4-րդ, 5-րդ, 6-րդ,
Общի 12-ը մի քիչ պերեպոր է։ Բայց մի հատ, նա։ Հավայ, արի։ Արա դու իմ բաքսերը չես։ Արա չնած մերնեմ սրտից սաղս է նույն օրի ենք, թուլցի, Անի դրան։ Մերնեմ կես կլնես անգամ ստե հավակվենք գաստը բան հասկնանք, աղպերս։ Դեժվար արա, ես բոքսը արդեն գո տանձիկ ինչի արիստելա, կսատկսնես, կոյանից է։ Վախնըս։ Յարա։ Պատրաստ ես։ Պատրաստ ես։ Դավայ։ Գնաց 5-րդ Այս եղավ բոքս, ես էլ առաջին ակաուտը 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, Այ ախպերո, հալամուլա չեն խաղ։ Ֆակտ նակաուտա, վсё, 10-ը հաշվիր արդեն։ Եվ այսպես, մենամարտի հաղթող է ճանաչվում Արնո Անազգալուշություն չուչս կտպաղարա Աջադրյանը Արան է տեսա բիթի է Շնորհակալություն ենք հայտնում Quiz եւ Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric ընկերությանը մեր աղջիկների այս գեղեցիկ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների շքեղ սաներվածքները ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։